առանց կաթի, առանց ջրի եւ առանց կարագի։ Այսօր պատրաստում ենք իդեալական գլազուր, նույն ինքը ջնարակ, իմ բաղադրատոմսով։ Հարկավոր է ընդամենը 3 բաղադրիչ՝ կակաո, շաքարավազ եւ ամենակարևորը թթվասեր։ Տարայի մեջ լցնում ենք 3 ճաշի գդալ կակաո, ավելացնում ենք 7-ից 8 ճաշի գդալ շաքարավազ, լավ խառնում ենք, որպեսզի գնդեր չլինեն, եւ վերջում ավելացնում ենք 1.5-ից 2 ճաշի գդալ թթվասեր, կախված ձեր գդալի չափից։ Մարմանդ կրակի վրա լավ խառնում ենք, մինչև հալվի թթվասերը։ Երբ նկատում ենք պղպջակներ, ուրեմն արդեն պատրաստ է։ Կարող ենք անջատել։ Այսօր պատրաստել էի շոկոլադե բիսկվիտ, որը հիմա կպատեմ ջնարակով եւ ելակի ջրով։ Նշեմ, որ գլազուրը չի չորանում եւ ամենակարևորը ստացվում է բոլորի մոտ։ Փորձեք եւ կիսվեք ձեր կարծիքով։ Շնորհակալ եմ դիտելու համար, միացեք իմ էջին, կհանդիպենք։